doları düşürmek. Я с гамма только с. Саркси. Я на Саркси. Я на. Ай, я кишки это миллера гроб. Հարգելի գործընկերներ, հավանաբար բոլորը հիշում եք, որ երեկ Եռաբլուրում վարչապետ Նիկոլ Փաշինյանին ազգային ժողովում հնչեցրած Շուշիի մասին հայտարարությունը մեջբերելիս վարչապետ ասաց, որ անձամբ դու գրավոր թղթի վրա գրված ազգային ժողովում հնչեցրած իմ խոսքը կբերես եւ ես քեզ ուղիղ եթերում կպատասխանեմ։ Ահա ինչպես տեսնում եք, այս պաստառի վրա գրված է վարչապետի խոսքը Շուշիի մասին, այստեղ հստակ գրված է, որ վարչապետը հարցադրում է անում 90 եւ ավել տոկոսով ադրբեջանցիներով բնակեցված Շուշի քաղաքը հայկական է, այսինքն մեր հարգելի վարչապետը կասկածի տակ է դնում Շուշիի հայկականություն լինելու հանգամանքը։ Հետևաբար խնդրում եմ պարոն վարչապետ, ներքևում հարցադրում կա։ Ներքևում Քերեք իրանք մենակ պետք է լինեն։ Ժողովը պետք է։ Հարգելի գործընկերներ, ներքևում Հայաստանի շրջանը գործում իրանք է։ Ներքևում հարցադրումն արված է։ Ներքևում հարցադրում նարված է եւ խնդրում եմ, որպեսի վարչապետը իջնի եւ ուղիղ եթերում հարգելի գործընկերներ ձեր ներկայությամբ պատասխանի Շուշին ադրբեջանական է թե հայկական։ Իսկ ինչ ես կարծում ես տարբերակով։ Վարչապետը ասաց ուղիղ եթերով կպատասխանի հարցին եւ սպասենք տեսնենք թե քիչնի արդյոք վարչապետը կպատասխանի թե ոչ։ Ըստ այդմ մենք մեր հետեւությունները կանենք եւ կհասկանանք վարչապետի դիրքորոշումը Շուշիի վերաբերյալ։ Լիա ջան, ես կխնդրեմ դու պաստառը շրջես, ինքդ ընթերցես։ Ճշտով ծեր։ Շատ լավ։ Ճշտեղ։ Ուբոյ։ Շուշին հանգամարտությունից եւ ազատագրումից առաջ ունեցել է 90 եւ ավելի տոկոս ադրբեջանական բնակչություն։ Ուզում եք ասել, որ 90 եւ ավելի տոկոս ադրբեջանցի բնակչություն ունեցող Շուշի քաղաքը հայկական է իր այդ կարգավիճակով։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյան։ Եվ այստեղ դրել եմ Շուշի, Շուշի բուց եւ վանդակներով նշել եմ ադրբեջանական է, հայկական է։ Այս վանդակներում վարչապետը հնարավորություն ունի նշում կատարելու, եթե գտնում է, որ Շուշին ադրբեջանական է, թող նշի ադրբեջանական վանդակում, եւ եթե գտնում է, որ հայկական է, թող նշի հայկական վանդակում։ Այսինքն